վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, սիրելի քաղաքացիներ, 1999 թվականի հոկտեմբերի 27-ին մի, ասում են, նախկին դաշնակցական, մտավ ես շենք ու գնդակահարեց Հայաստանի Հանրապետության պետական գլուխներին։ Հանգիստ, հանգիստ, Արտուր, լռություն դալիչում։ Հարգելի գործընկերներ, ես էլ եմ խնդրում մի վրդովվեք, որտև միշտ իմացեք, որ դաշնակցականներին ոչինչ ավելի շատ չի վրդովեցնում, քան դաշնակցականների մասին խոսելը։ Բայց այստեղ Թալիաթի մասին էին խոսում, այդ հազար ներեղություն էդ, որ մեկ Թալիաթից եք խոսում, մեկ 130 տարուց եք խոսում, Թալիաթը, Թալիաթի թիմը, ձեր կոալիցիոն գործընկերն էր։ Մենք ձեր կոալիցիոն գործընկերը չենք եղել, մի շփոթեք։ Հա, չնայած մի քանի նախարար նշանակել ենք ձեզնից։ Ամեն դեպքում։ Բայց էլ ինչի մասին է խոսքը։ Նոյեմբերի 9-ին 2020 թվականի բերանները իրապես բացած դասալիկ բորենիների մի կույտ, որ փախել էր Արցախից, որտեղ որ կռիվներ գնում, որտեղ որ իսկական տղերքն էին կռվում, կույտը հարձակվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի վրա, այդ կույտից իհարկե մի քանի հոգու հետո ձեր ցուցակով առաջադրվեցին, մահափորձ կատարեց նրա նկատմամբ, պետական շենքեր մտավ, մեր կուսակցության գրասենյակ մտավ, դարակիցս 7-800 դրամ գողացավ, մի երկու համակարգիչ, մի երկու ապարատ, հայրենիքի սիրուց դրդված, շատ մեծ սիրուց դրդված, ու այդ ամեն ինչ ինչի համար, որ այսօր կանգնեք ասեք, վարչապետը անվտանգություն ունի, օյ, այդ ինչի՞ է ձեզ անհանգստացնում, որ վարչապետը անվտանգություն ունի։ Առհասարակ իմ համար շատ զարմանալի, ու ես կարծում եմ իրավապահների ուշադրությունը պետք է հրավիրել են փաստի վրա, որ հայ հեղափոխական դաշնակցությունը կտրուկ սկսում է անհանգստանալ, որ ես ինչ պետական պաշտոնյան ունի անվտանգություն։ Փորձը, պարզ փորձը ցույց է տալիս, որ այդտեղ ուրեմն ինչ-որ մի հետաքրքրվածություն կա, որ այդ պաշտոնյան չունենա անվտանգություն։